Կրակոցներ Արմավիրի մարզում։ Իքնաձիքից կրակոցներըն արցակվել Lexus-ի ուղությամբ։ Սպանվածը քրիական հեղինակություն Դոնպիպոյ եղբայրն է։ Shamshian.et.com-ը գրում է. «Քիչ առաջ կրակոցներ են հնչել Արմավիրի մարզում, անհայտ անձը կրակոցները արցակել Երևան-Արմավիր ավտոճանապարհի Զվարթնոցի վարչական տարածքում Lexus Magnis-ի ավտոմեքենայի ուղությամ»։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, գրակոչների արդյունքում մեքհոկի տեղում մահացել է Ումդին հայտնաբերվել է ավտոմեքենայում։ Դեպքի վայրen ժամանել ոստիկանության Արմավիրի մարզային վարչության պետ Կարեն Հակոբյանը, ոստիկանության վաղարշապատի բաժնի պետ Ռաֆայել Բողոսյանը, ոստիկանության վաղարշապատի բաժնի պետի օպերգծով տեղակալ Արթուր Վիշյանը։ Ժամանել են նաև Հայաստանի քննչական կոմիտեի Արմավիրի մարզային քննչական վարչության մեծ թվով քննիչներ, վար Գագիկ Շամշանի տեղեկություններով սփանվածը քրյական հեղինակություն Դոն Պիպո Մականվամ Արթուր Ասատրյանի եղբայրն է Փաստի արդի վարմավիրի մարզային քնչական վարչության Բաղարշապատի քնչական բաժնում հարուցվել է քրյական գործ Հայաստանի Հանրապետության քրյական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի եւ 235 հոդվածի առաջին մասի հัตկանիչներով Ֆոտոլերագրողի տեղեկություններով սփանվածի ավտոմեքենայի ուղությամ բարձակվել են մեխանիկրակոցներ մանրամասները քիչ ուշ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեխանի դեր նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճիռով։ Կապանի համայնքապետ Գևորգ Բարսյանը հրավիրել է իր մոտ բոլոր համայնքային աշխատողներին և առանձին-առանձին հրամայել Զայնտալ Ռոբերտ Քոչարյանին, նշելով, որ իրենց աշխատել չաշխատելու հարցը կախված է այս ընտրություններից։ Պահանջելը ներկայացնել իրան ընդրախցիկից դուրս բերված քවිය թերթիկը, որի վրա կլինի գրված Նիկոլ Փաշինյանի անունը։ Ձեր դե սրանoman հաստավիզը հաստա գլուխ ստահակների մտահորիզոնից հեռու է, որ քցիկում այդքան շատ է լինելու այդ քවිය թերթիկերից, որ իր նման գրبانային տուզիկին կարող են 10 հատով ծույցտալ, որ կշտանա օրինակ Հավելեմ, որ աշխատանքից ազատել է 3 գյուղի գյուղապետերի, որոնք չեն փակել վարչապետի ճանապարհը Սյունիք այցելելու ժամանակ։ Ազգայնամտանցության ծառայությունը ունի բոլոր հնարավորությունները գողնալըսելու համար սրան ու իրեն զանգահարողներին։ Լևոն Քոչարյանի ստացած զանգից հետո է այսպես թփրոշացել։ Երբ ասել է, «Ես դու հորս հետ ճես, ինչի ակտիվություն ցույց չես տալիս»։ Ես հավատում եմ, վաղվա ապագային եւ հավատում եմ, որ արթարության վերականգնման ճանապարհին սրանք կիլոգրամներով ճարբերան մաշացնելու ճ Հայտնի անդրույթներին մասնակցող քաղաքական ուժերի քවියթերթիկների համարները. 1. Արթար Հայաստան, 2. Հակ, 3. Քաղաքացիական պայմանագիր, 4. Զարթոնկ ազգային քրիստոնեական ուսակցություն, 5. Ազատություն ուսակցություն, 6. Վեճերդ, 7. Պատիվ ունեմ դաշինք, 8. Միասնական հայրենիք ուսակցություն, 9. Համահայկական ազգային պետականություն ուսակցություն, 10. Լուսավոր Հայաստան ուսակցություն։ 1. մերտունը հայաստանն է կուսակցություն 11 հանրապետություն կուսակցություն 12 հայոց հայրենիք կուսակցություն 13 ազատ հայրենիք դաշինք 14 բարգավաճ հայաստան կուսակցություն 15 հայաստանի դեմոկրատական կուսակցություն 16 5165 շարժում կուսակցություն 17 քաղաքացու որոշում կուսակցություն 18 շիրինյան բաբաջանյան դաշինք 19 ազգային օրակարգ կուսակցություն 20 Վերելք կուսակցություն 21 Ազատական կուսակցություն 22 Հայոց արտիվների միասնական կուսակցություն 23 Հայաստանի եվրոպական կուսակցություն 24 Հայաստան դաշինք 25 Ազգային ժողովրդավարական B2 կուսակցություն 26 Ինքնիշան Հայաստան կուսակցություն Հուդան ավելի համեստ վարձի դիմացի աշխատել Քան Քոչարյանը։ Արաչին.com-ը գրում է. «Եթե ուժը չի պատում այդքան խայտարակ, ճոկհած վիճակում ես, լավ դու Ռուսաստանի հետ խոսա, ասամի տարով դրոշները դնենք, պահենք միչև վոտիկանգնեմ»։ Գյուղատնտեսության ոլորտի ներկայացուցիչների հետ հանդիպմանը հայտարարել է երկրորդ նախագահ Հայաստան դաշինքի գլխավորող Ռոբերտ Քոչարյանը, որ պես փոփակ նշելով թե այդ առաջարկը մեկ տարով է, ոչ թե հավերջ։ Ժողովրդավարական հայրենիք քուսակցության նախագահ Պետրոս Մակեյանի կարծիքով Ռուսաստանին կարճաս լինելով հասանք 2020 թվականի սեպտեմբերի 27-ի աղետին ու նոեմբերի 9-ի կապիտուլյացիոն հայտարարությանը առանց Ռուսաստանի միջամտության Թուրքիան առավել ևս ադրբեջանը ի վիճակի չան որևէ քայլ անել։ Կարծում եմ նաև պետք է ազնիվ լինենք, որ այդ գործում իրաց ներդրուն ունեցան նև արևմտյան համանախագահները, թեպետ հիմնական խաղացողը Ռուսաստանն էր։ Եթե մենք սրա հետ հաշվի չենք նստում և նորից փորձում ենք տարի։ Մեր զրուցակցի դիտարկմամբ այժմ նախընտրական Շրջանն բոլորը փորձում են Ռուսաստանին մեսիջներ ուղարկել, 90% նրան ռուսական վեկտոր, նրանցից են ուղղորդվում եւ քարոշցություն անում։ Զարմանալի չէ որ դա է անում Նաև Քոչարյանը, իսկ այն ուժերը, որոնք արելմտյան արժե համակալիքի կրողներն եւ փորձում են հասկանցնել, որ մեկ այլ ընտրանկային անվտանգության համակարգ պետք է ունենanak, ի դեմս Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի, նրանց զայն ընդհանրապես չի լսվում։ Մենք փորձեցինք պատերազմից հետո 6 ամիս ազդեցիկ B Իմա տեղի ունենում այն, ինչ միշտ է Հայաստանում տեղի ունեցել։ Եզրափակեցնա։ Նա որպես ռեզիդենտ շարունակում է կատարել իր ցեվգործը, շարունակում է պետական դավաճանության իր գործառույթը աշխատել 30 արծաթի դի դիմաց։ Արաջին դրատականի անդրադառնալով Քոչարյանի հայտարարությունը ասաց Հայաստանի եվրոպական համագործակցության նախագահ Տիգրան Խզմալյանը։ Նրա խոսքերով Հուդան ավելի շատ համեստ բարձի դիվացիա աշխատել, որքան հայտնի է ԱՖԿ համակարգի տնօրենների խորհրդի անդամ Ռոբերտ Քոչարյանը, ըստ ռուսական մամուլի մի քանի միլիարդ է դիզել Հայաստանում, այնպես որ լուրջ քննարկել Դավաճանի եւ պետությունը վաճառող Մարտունոմյան հայտարարությունը ես չեմ կարող։ Առաջինիս հնարավորության դեպքում, եթե իշխանության լծակները լինեն ճողովրթավարական ուժերի ձեռքով, այդ մարտու նրա հանցագիստները պետք է պատասխան տան պետական դավաճանության համար։ Խզմալյանի դիտարկմամբ սա ոչ հացություն ստանա ժողովրդի կողմից եթե ժողովուրդը պատրաստ է սեփական դահիճին բրնաբարողին գողին եւ դավաճանողին ընտրել ուրեմն ըն մենք ժողովուրդ չենք դրա համար հոգեբույժության մեջ կանվանա ձևեր բայց քաղաքական լեզվամտածողության մեջ խոսքեր չկան եզրափակեցնա

քատնեւ նախ դրաքանս նպատակով չենք մենք դրամարշ եթե ցույց տակ սենց կանգնենք ու կիծ զրուցենք բայց ասեմ շատ ուրախ եմ թե